Շնորհավորանք պետական բարձր պաշտոնում նշանակվելու, ավելի ստույգ ծառայության անցնելու կապակցությամբ, ինչպես ձևակերպել է Հայաստանի նախագահը, սահմանելով կառավարության համար մեկ խնդիրը՝ կառավարման արդյունավետության բարձրացումը։ Եվ աշխարհում, եւ մեր տարածաշրջանում, եւ Հայաստանում մարտահրավերների պակաս չկա։ Եվ ակնհայտ է, որ շատ ավելի հեշտ է զարգանալ, շատ ավելի հեշտ է հասնել բարձր տնտեսական արդյունքների, երբ շուրջդ խաղաղ է, երբ քո հարևաններն ու գործընկեր երկրները ունենում են տնտեսական աճ։ Եվ շատ ավելի բարդ է, երբ որ կան արտաքին բացասական ազդակներ, բայց դու պարտավոր ես անել առավելագույնը և ունենալ զարգացում։ Նախագահ Սարգսյանը համոզված է, հնարավոր է, պետք է ավելի ռացիոնալ կառավարել համեստ միջոցներն ու հասնել անհամեմատ լավ արդյունքի։ Նույն ակնկալիքներն ունի մեր հասարակությունը։ Սահմանադրության բարեփոխումներով մենք դեֆակտո սկսել ենք համակարգային փոփոխությունները, ասել է նախագահը։ Եվ այդ տեսանկյունից ներկա կառավարությունը լրջագույն դերակատարություն է ստանձնում, դառնալ այս փոփոխությունների լոկոմոտիվը, շարժիչ ուժն ու իրականացնողը։ Միգուցե մարդիկ ամբողջովին չեն էլ պատկերացնում, թե ինչ մասշտաբներով է փոխելու մեր իրականությունը սահմանադրական բարեփոխումների և նոր կառավարման մոդելի անցման հանգամանքը։ Ձեզ վիճակված է դառնալ այս անցումային ժամանակաշրջանի առաջնորդը։ Եվ ես հավատում եմ ձեր ուժերին, հավատում եմ, որ Հայաստանի Հանրապետության այս կառավարությունը կարող է անել այն, ինչ չի հաջողվել նախկին բոլոր կառավարություններին։ Նախագահը խոստացել է, որ այդ աշխատանքում կառավարությունը միայնակ չի լինի, ներդաշնակորեն գործելու են մեր երկրի բոլոր պետական օղակները, սատարելու, աջակցելու և ոգևորելու են, սակայն կրկնել է նախագահը, շարժիչ ուժը պետք է լինի կառավարությունը։ Նոր կառավարության հաջողությամբ են պայմանավորված մեր ժողովրդի ակնկալիքները։ Նախագահը հորդորել է նվիրվել անմնացորդ։ Աշխատանքային հարաբերություններում շատ դժվարություններ կլինեն, բայց եղեք ամուր, հաստատական, ինչպես եւ պայմանավորվել ենք, նեղանալ եւ նեղ սրտել չկա։ Բոլորս պետք է հասկանանք, որ երբ որ մենք անցնում ենք պետական ծառայության, ապա միշտ անձնականը պետք է մաղվի երկրորդ, ավելի ճիշտ երկրորդական պլան։ Ես վստահ եմ, որ ձեր ընտանիքի անդամները և ձեր ընկերները այս հանգամանքը կհասկանան։ Մի վախեցեք նրանից, որ կասեն, դարձել եք նախարար, դարձել եք կառավարության անդամ, մեզ հետ քիչ եք հանդիպում, մեզ քիչ եք ուշադրություն դարձնում։ Վարչապետը սոսկ ղեկավար չէ, այս թիմի առաջնորդն է, ասել է նախագահը, վստահություն հայտնելով, որ նրա հնարավոր կշտամբանքները, դիտողությունները երբևէ անձերին չեն վերաբերելու։ Պետք է նայել առաջ, պրոբլեմների ժամանակ չփորձել դրանց արմատը տեսնել անցյալում։ Պետք է գտնել առաջ գնալու ուղիները, ասել է երկրի ղեկավարը, վստահություն հայտնելով, որ միասնական աշխատանքը բերելու է հաջողության։